Robert Petrosyan. Շնորհակալ եմ Արգելի պարոն Բաքոյան։ Նախ չեմ կարող չասել, որ Եզդի ազգը Հայաստանում բնակվելով ինքն է ընտրել հայ ժողովրդի հետ մեկ միասնական ճակատագրով ապրելու տարբերակը։ Եվ իսկապես ես երկար տարիների ընթացքում մեր մեջ ձևավորվել է եղբայրական հարաբերություններ, եւ մենք էլ ենք շատ բարձր գնահատում ձեր ազգային ինքնությունը, գնահատելու ձեր ցանկությունը, ձեր մոտեցումը։ Իսկ հիմա կոնկրետ նախագծի հետ կապված, ես ինքս 12 տարի բացի պետական համակարգում աշխատելուց աշխատել եմ նաեւ մասնավոր սեկտորում, սպասարկել եմ մասնավոր կազմակերպությունների, եւ ես չեմ հիշում մի այդպիսի դեպք, որ ազգությամբ Եզդի աշխատակիցը դիմի, ասենք, իրենց ազգային տոնական օրերի կապակցությամբ տվյալ օրը աշխատանքի չներկայանալու եւ նա մերժում ստանա։ Այսինքն մենք միշտ էլ հարգանքով ենք վերաբերել Եզդի ժողովրդի ավանդույթներին, տոներին, հիշատակի օրերին։ Հիմա չեք գտնում, որ ձեր նախագծով, որի նպատակը ինքնին հասկանալի է, բայց մի տեսակ վատթարացնող վիճակ է սահմանվում, փաստորեն այն ժամանակ, երբ որ մեր հարգարժան Եզդի ընկերները, եղբայրները, գործընկերները կարողանում էին վճարովի հիմունքներով այդ օրը օգտվել իրենց տոներին մասնակցելու հնարավորությունից, այս նախագծով ստացվում է, որ փաստորեն իրենք զրկվելու են աշխատավարձից։ Եվ հետաքրքիրա, դուք քննարկել եք նախագիծը ձեր համայնքի այն ներկայացուցիչների հետ, ովքեր աշխատանքային պայմանագրով աշխատում են գործատուի մոտ։ Եվ մեկ էլ մի զուտ իրավաբանական դիտարկում անեմ, աշխատանքային օրենսգրքի 176 հոդվածը, եթե դուք մյուս 4 կետերը նայեք, դրանք վերաբերում են անձնական բնույթի հանգամանքներին։ Այստեղ փաստորեն անձնական բնույթի հանգամանք չի։ Այ ոնց եք նայում այս հարցին։ Թե չէ ինքնին, ասենք, ձեր նպատակը հասկանալի է նախաձեռնության։ Շնորհակալ եմ, պարոն Պետրոսյան։ Նախագիծը չի վերաբերվում միայն եզդիական համայնքի համար, բայց անդրադառնամ նաև ձեր այն ասացին, որ չեք հանդիպել ոչ մի դեպքի, երբ խոչընդոտ են, որպեսզի անձամբ ինձ հետ պատահել է պետական համակարգում աշխատելուց, ասեմ, որ դա եղել է նույն փոխթաղապետի մակարդակով, ես անձամբ հանդիպել եմ նման խնդրի, հնարավոր են այդպիսի խնդիրներ, որ գոյություն ունենան, ընդհանուր առմամբ հայերի վերաբերմունք եղբայրական Եզդի ժողովրդին հասկանալի է և ակնհայտ է, դրան անդրադառնալը կարծում եմ դրա կարիքը չկա, բայց երբ որ մենք օրենքով կարգավորում ենք տալիս ոչ միայն ազգային փոքրամասնությունների, այստեղ նաև մնացած կրոնական փոքրամասնություններին և այն մարդկանց, ովքեր Հայաստանում աշխատանքի են անցել և սրանով հնարավորություն է տրվում, որպեսզի իրենք կարողանան իրենց ազգային կրոնական տոներին կամ հիշատակի օրերին մասնակցելու։ Ինչ վերաբերվում է համայնքի հետ արձագանքի կշարունակ։ Արձագանք, պարոն Պետրոսյան։ Դրա արձագանքի են, որ դուք ձեր միտքը շարունակեք։ Ես նորից եմ ասում, այսքան ժամանակ, հիմա դեպոր ասում եք, ես հավաստիության կանխարգելով եմ վերաբերում ձեր ասացին, բայց ես եւս երկրորդ դեպք չեմ տեսել, որտեղ մենք միշտ ոչ միայն Եզդի ժողովրդին, Եզդի ազգին, այլև ընդհանրապես կրոնական փոքրամասնությունների տոներին, հիշատակի օրերին մենք միշտ հարգանքով ենք վերաբերել։ Իմ ասածը նա է, ոչ թե դուք վատ բան եք ուզեցել անել, ոչ թե, պարզապես մենք առանց այն էլ նրանք այդ օրերին օգտվում են վճարովի հանգստի իրավունքից։ Հիմա խնդիրը նա, որ գուցե սրանով մի փոքր վատ արանում, այսինքն արդեն մենք գործատուին հնարավորություն ենք տալիս, որ եթե նրանց հատկացնում են այդ օրերը ազատ, ապա անպայման աշխատավարձից պահոման են։ Խոսքը միայն սրա մասին է։ Պարոն Պետրոսյան, պետք է ասեմ, եթե գործատուն ցանկություն ունի էլի թույլ տալու, որպեսզի այդ ազգի ներկայացուցիչը կամ այդ կրոնի հետևորդը աշխատանքի չգնա, այդ հնարավորությունը էլի բաց չի թողնում, բայց սրանով նաև մենք օրենքով ենք կարգավորում, որպեսզի մարդը կարողանա կոնկրետ դեպքերում, եթե աշխատանքի պարտադիր պետք է այցելի, բայց դրան զուգահեռ նաև իր համար շատ կարևոր կրոնական ծիսակատարության օր է կամ ազգային տոն է, հնարավորություն ունենա օրենքով մասնակցել, օրենքով հնարավորություն ունենա ու կարողանա մասնակցել այդ տոներին։ Շնորհակալ եմ։